Ողջույն։ Ողջույն։ Ես եթե մեկնում եք հիշում ա Մասիվի Բաղնիկն ա։ Այո։ Հիմա մի քանի համեստ արեստավորներ են մնացել։ Լավա։ Լավա, կանգնացրեցին ընդեղ մեկին։ Այս մեկը թութ ա, այս համաձայն եմ։ Տես մեծ տերևներ ա, բայց թութ ա։ Ուզորներով ա էլի տերև ինքը։ Հանդիպեցի մի անգամ, զրուցեցինք, ասում անես լավ տոլմա կլնի սեղանից պատապել։ Թթի տերևից ա։ Բայց պատապել թե չէ չեմ անում։ Չէ, բայց մի քիչ կոպիտ կլնի սենց մեծը։ Դե հիմա ասեց։ Քանի տակ պատատես։ Կարող ա գարուն էր, որ հանդիպեցինք նոյեմբերի 24-ը։ 24-ն ա, դեռ սենց դեղին ծառեր ունենք։ Նույնիսկ են անդեղ կանանչ ծառել ունենք։ Ես այս, ես էլ կանանչ է։ Հա, իսկապես, ես մեկը։ Մերկու ատեղին ինչ-որ բան ա մեջերը։ Հա, սա է կանանչ։ Տերևա ընդանուր կանանչ է։ Հա, մի խոսքով գիտեք, ով ինչ ուզում անում է, ոչ մի դիսցիպլինը։ Ու դուրս են գալիս Սաֆարյան փողոց։ Անդեղ գործ ենք տվել։ Հետ ենք գալու մեկը։ Անդեղ մարկետ ա, մեջնել ենք նկարել։ Այս բանը գծեցին նորմալ վերջապես այս մանկապարտեզի։ Հիշում ես այս անցումը։ Հա, հիշում եմ։ Ինչո՞ր աշխատանք։ Այդ բողոքն էլ եմ հիշում այդ մարդու։ Հա։ Ոչ միան էլ կարգին չգծեցին, նույն ձևի ինչ-որ։ Հա, ով ոնց ուզում գալիս ա։ Պետք ա ռիսկով քեզ քո կյանքին կանգնես մեջտեղը, այդ դեպքում կարող ա կանգնեն։ Դե չէ, քշում գնում են։ Բայց անցորդ չկա, ինչի՞ կանգնեն։ Չէ, ուրիշ բան, որ վատա Երևում, թե չէ, որ մարդ չկա կանգնեն, ի՞նչ անեն, անեջում։ Չէ, բայց անցնելուց էլ, քանի անգամ ես որ անցել եմ, չեմ նկատել, որ կանգնում են։ Դե արի մի հատ փորձնական դու անցի։ Չեմ ուզում։ Այն կողմը Գյուրջան փողոցն ա, նոր ժովքով, հիվանդանոցով և այլն։ Մենք էլ գնանք վերև, ստեղ էլ իհարկե գեղեցկության սրա։ Այստեղ չէր են քո Վարսավիրը, որ աղջիկն է դո երկչուի դարով։ Ինչո՞ւ ես կողմերներ, չէ՞։ Չէ, չէ, չկա այդ Վարսավիրան, չէ քանդել եմ։ Ես կողմերներ, հա։ Դեղա տուն։ Անունը չեմ հիշում, Հակոբ։ Հակոբ, հա, շատ լավ մարդ էր։ Իսկ աղջկա անունը ո՞նց էր, հիշում ես։ Հիշում եմ, բայց արժեք բարձրաձայն ենք։ Ինչ է, որ։ Դե չես ուզում չբարձրաձայն ենք։ Կարող է իրան դուր չգա։ Բայց ի՞նչ կա դուր չգալու, կա հա Վարսավիրը լինել ամութը։ Իմիջալուս ես քեզանց լավ եմ հիշում, որ ինքը այդ հայրը ասում էր, որ ինքը դուրս ա գալու այդ գործից և դառնա ուղղակի պրոդյուսեր։ Աղջկա պրոդյուսեր։ Այո, այո, դրա համար չեմ ուզում ասել։ Գիտեր Հակոբը, որ… Բայ արմս, տես զգուշ եղի, սաղ քանդած ա։ Լավաշ, հացաբուլկ եղեմ։ Լավաշ, ինչ հետաքիր ա ծալացել ա նայ վերևը նկարի վրա։ Դու սենց ծալված լավաշ տեսել էի։ Չէ, ես երևի լավ նամաջույ ա անետ։ Դե տենց մի բանի նման ա, բայց լավաշը նման չի։ Անձեռնոցիկի նման էր։ Անձեռնոցիկ ա, թե անձեռոցիկ։ Ձեռոցիկ։ Հա։ Բարի Սամարաց։ Ֆիրմային խանութ, չէ, այդ վերացել է։ Ուղղակի ցուցանակն է։ Այստեղ աթինքն էլ կար, չէ՞ մի վախտ։ Ես հիշում եմ։ Չէ, Բարի Սամարացի չէր, աթենք էլ կար։ Հա։ Այո։ Լավ։ Հա, այստեղ պարզվեց մեր ծանոթներն են։ Մի անգամ Զեյթունում զրուցել ենք, պապացնե, հա։ Չէ, լավ ուրա։ Իսկ ո՞վ էր ձեր բարեկամը։ Բարեկամը։
Լոսում ես, չէ՞ ոնց որ։ Հա։ Հա։ Դե մի հատ ողջունի հոպարիտ։ Ես լավ ա ոնց որ գործերը, չէ՞, ես նայում եմ լիքը մարդա։ Հա։ Այս ոնց ա ձեր ոնց գործերը։ Առատ, ժողովրդն էլ պակաս չի։ Դուք էլ եք այդ մաֆիայից։ Ես էլ եմ այդ մաֆիայից, ես պարզ չեմ ձին նկարահանում։ Շուրտ տվեցի ձեր վրայից։ Երեխեն խիստ զբաղված է։ Դե գնացինք ձեր գործերին հաջողություն։ Ես ինչ ա, ուտեմ, ես մակացի շատ։ Դե մի հատ մանդարին եք։ Ասում ես այդ մարդ մոտ։ Ունեմ, մանդարին էլ ունեմ, սաղ լավ ա, շատ շնորհակալ եմ հյուրասիրության համար, ձեզ լավ որ։ Այս ինձ ա, ուտեմ տեղ ես հասնում։ Այն ժամանակ Զեյթունում պատմեց հայրը ամեն բան, ընտանիքը ոնց ա, ինչ ա, տղան էլ այն վաղ երևի փոքր էր, հա, դե մի երկու երեք տարի առաջ էր, ես Անահիտ ուր մտավ, հիա, ժողովուրդ Անահիտին կորցրեցի, ես մասը լրիվ պերենասի շենյա, ես ինչ են լծրել, ես ուզում եմ ասեի Արմեն, ես փողոցում, միայն միակ գեղեցիկ մասը այս ծառնա, մնացածը սարսափելի վիճակում ա։ Ես հնա Grand Canyon-ն էլ ա սիրում։ Դե Grand Canyon-ն ավելի հեռու ա, ես այս մասին նկատի ունեմ, ես լավ շիրում։ Հա դե ինչ, առևտրական մասը էլ է։ Տոնավաճառ ա չէ որ։ Ինչ անես, էդ ա առայժմ, ես սառնել վատը չի։ Դե սա փոքր ա, նա շատ ոնց հզոր ա, հետևից էլ ուրիշ ծառ ա մի հատ, ուբշիմ գեղեցիկ ա նայվում։ Միացվածի առևտրական կենտրոնի հարցերը լուծենք։ Շատ են, ոնց որ շատ կներես են, 60-ական, դաժե 60-ականին ես են չէր, չէ, նոր-նոր որ ինքնուրույն պետություն դառանք, այդ տարիները մութ բան, այս նույնն ա էլի, ոչինչ չի փոխվել։ Մոլ ա ավելացել։ Հա, մոլ ա ավելացել, այո։ Նորաձևության սրա։ Ես մտածում էի, որ մոլը լինի, մինչև վերջ կառուցվի, ես սաղ կվերանա ստեղից, իրանց ներսը աշխատատեղեր էլի կտան։ Բայց քեզ մի բան ասեմ, այս փոքր բուտկաներում բանում, այնքան լավ մարդիկ են աշխատում, այն հին սովետական ենց ազնվության բանով։ Շատերին մենք ճանաչում ենք, որտև ժամանակի օգտվում էինք շատ։ Լավ մարդիկ են սաղ։ Լավն են, այո, բայց դե քաղաքն էլ ա լավ է, էլի ափսոս ա։ Դե այս մարդկանց մասին պետք ա հոգան, որ միտեղ իրանց գործը շարունակեն, էլի։ Դե ես էլ էտ էի ասում, որ մոլը բացվեր, իրանց տեղեր հատկացնեին որոշ գումարով, բայց երևի նենց բարձրագումարները, որ իրանք ի վիճակի էլ չեն տեղափոխվել։ Օրինակ Ամերիկայում այն ժամանակ, որ գնում էին, ասենք, ծանոթներ բան, հելը Սովետը քանդվելուց առաջ էր նույնիսկ, հաճախ ասում էին, ինչ-որ մի հատ մեծ խանութում, մի հատ անկյունում ոսկերչություն ա անում, ասենք, էլի։ Հա՞։ Հա։ Օրինակ Նյու Յորքում էր այն մի ընկերս կոնկրետ, եկանք, հասանք անկյուն, էնա մի հատ էլ չենք, այս սխալ քարիցը սարկած էս մռամռը, ես են բանի մոտ էլ են, ես քարից սարկել։ Այն ասեղ փոխվել ա։ Հա, սա հեշ դրսի քար չի, ինքը լավ քարա, բայց ներսի համար ա։ Երիտասարդական մետրոյի մոտ է, առևտրի շարանը, որ կա։ Հասկացա։ Գնացինք բանյայից։
Ես մենք մի անգամ ես բաղնիկը եկել ենք, հիշում ես երբ? Ոնց մի անգամ ենք ընդհանել եկել։ Հա, մի անգամ, որտև դու ընենց էիր գաջվել։ Իսկ եմ ժամանակ մենք ճիշտ Ռևոնտից հետո։ Հա, բակը հետո դրեցինք այդ։ Իսկ սու էր, ինչ էր, ինչ որ սենց բակ էր, չէ՞, բանի, բակվի, կոնդիցիոներները դուս եկան ու այդ բակերը, այդ Դավիթի ծնվելուց դրեցինք արդեն, իսկ մինչև իր ծնվելը, ինչ որ դուռն էր դրսի գաջում, կողքի հարևանի հետ, հիշում ես Մաքսիմի հետ։ Քարքին տղայի այն արդ գաջել գիտեի, բան գիտեի, սաղ մոռացել եմ։ Բայց ինձ էի գաջի, որ ոտից գլուխ գաջի։ Շատ ինձ էի գաջի, հա։ Վերջը եկանք ստեղ։ Դից գաջուտ եկա։ Դե ի՞նչ անենք, բայց մեքենա ունենք, չէ՞ արդեն, այդ կարմիր Ժիգուլին մերը, չէ՞, այդ վաղ դու չէի արդեն։ Մենք մեկ վեր էինք գալում, հետո իմը դեռ ինչ-ինչ չեմ հիշում։ Ես էլ արդեն գիտես չեմ հիշում։ Ես մեր Սավանցես ճանապարհը հետ եկանք նորից։ Ես էլ քո ծառը։ Չէ, դա չէ իմ ծառը, այն ծառը ընդեղ մնաց, մի սպրոցրու։ Ահագին ծառեր կան։ Սա արդեն ընենց խամրած գույների էր նա, ընց վարն էր։ Ու հասան գայի պողոտը, կենտրոնում կհանդիպենք արդեն, մեկ մի հատ պետք է գնանք մանկական այգիի մոտ, առաջվա Կիրովի այգին։ Սայատնովա փողոց, Թումանյանի վրա տեղ չկար կանգնելու, Անահիտին իջացրեցի, ես մի հատ պտտվեմ, սիլ անկյունում եմ, ես Սայատնովայի վրա եմ, Աղբովյանի հետ անկյունն է։ Եկվենք Աբովյան։ Ես սաղ փողոցներով մի հատ տեղ չկա։ Երկրորդ անգամ եմ անցնում։ Աբովյանից տեկվենք Թումանյան։ Անհույս տեղեր են։ Ես բակից են, հա դուզ գալը։ Աստեղ արգելա ձողով անենց որ։ Նորից Թումանյանից տերան, ստեղ լավ տեղեր կա, բայց չի կարելի ստեղ կանգնել, նշանը կախած։ Ենք անգարնել ծառայողականը, թաղապետարանի մեքենաների համարը։ Նորից Սայատնովա։
ինչ անեմ, ես մեքենային սպասեմ։ Ինչ հեռու ես դեղ։ Ես եմ եպ կգնա։ Լավ, ստեղ կանգնեցի, մի քիչ հեռու է, այս տիկնիկայինն է, այս բուբլիկներով շենքն է, այս է Սայատնովա փողոցը, դեպի Տերյան։ Ես խարավոյով շիստվան, հայրեն ոնց է, երաշտախումք է, խմբ երկային արվեստի տուն, խմբ երկ, Սուրբ Աննան, կաթողիկ են, Հանի հիրանոցը, ու գնացինք սենց։ Հավ այս բակով գնանք, հեկեք բակով մոտիկա գոնը, չէ, մոտիկա անայի կոտքը գանք։ Հիմա ես երկարով գնամ, ինտեր օպտիկ։ Ընդնիջման ժամ։ Սենց կանանչ խոտ կալը, ես էլ Սայատնովը անցնող հայ ժողովրդը, պաղպաղակը փակեցին, բայց ուտողներ հանդիպում են, կատարակի ժանը արդեն անցել է, պաստորեն։ Վեիչնենք Աբովյանով։
Չեն կարում այդ բաներն առնել ու Են կողմից եկա։ Թումանյանը մնաց ընդեղ, մտնենք բակերով, գնանք։ Անայտի հեռախոսին նոր ակումլյատոր դրեցին, տենանք ինչքան կդիմանա։ Բայց ես նոր հեռախոս հիմա դեռ չեմ ուզում, այդ հաստատ։ Առանձնատուն։ Այս բակը, որ նրա համար հույսով եմ։ Լիքը դասընկերներ էին։ Են մեկը Խնկո ապոր գրադարան, ստեղել Զամբյուղ մարկետ։ Ստեղել մեծ փոսա։ Ասոնց գնում։ Հա, իմ ինչալուց ես ուզում է Էմմա ծյուծային ասեի։ Ինչ ասեիր։ Որ երեկ էր, թե երեկ չառաջուր ինքը գրել էր Անայիտ, ինչ տեսա, ես կաֆե եմ ձեզ ձեռով բարևեցի բոլորին մերից։ Կայ, ուղղակի դուք չնկատեցիք։ Չհասկացա, այս բակեր չեն մտնել, այս փագել է։ Ի՞նչ չա կատարվում։ Այնտեղ աստիճաններով կարանք բարձրանանք, առ։ Այս շենքի մոտով։ Բայց այդ հեռանում ենք, ինչ որ։ Դե լավ, գնանք, ինչ ասեմ։ Չէ, չի հեռանում, այսպես բանով կգնանք, այս բակով, աջ կողմի։ Գնանք, ես որպես կարճ ճանապարհ ընտրեցի։ Հիմա լավ կլինի, սա տուպիկների մեջ ընգնենք, մնանք։ Ստեղել տենում եք, մուղամով շենք կառուցեցին, դրել։ Անայտ ասում ես առանձնատուն ինչ-որ շատ մեծ է, էլի առանձնատան համար։ Կարող է մի մասը վաճառել են, չգիտենք, ես որ լսել եմ, որ մի հոգուններ են վաճառել։ Հա, ես էլ այն ժամանակ գիտեի, ոչ թե լսել էի, մեզ մոտիկ մարդ ասեց։ Միատել ընդեղ են շենք դրել, Անայիտ, նայ, ես ես մեկնա։ Հա, շենքը վաբշետը կառուցել են, նսնով դրել, ոնց է կուկրն է դոնիկ, հա, վերցրել ու դրել են։ Կյանքում չէի մտածի, որ սենց կենտրոնում հարց ես տալու, ոնց դուրս գա։ Ճանապարհ կհարցնեմ։ Ես էլ, ես մտածեցի, երևի մտածեցին, մենք դրսից ենք, չգիտենք, ու այդ միտքներ էլի, ինչ-որ դու արտահայտեցիր։ Են էլ Անիի կողքին հարցրել շենքն է։ Լնայք, այս շենքը նոր էր, այսինքն այդ բակը ինչքան է փոքրաց է, այս մեկը նոր է, ստեղ էլ հազիվ մեքենաների մի քիչ տեղ ամնացը։ Երեխեքի մասին չենք խոսում։ Ես հասնած դուրս ենք գալիս։ Հա, սյոն, դուրս եկանք, հա, այս ճանապարհով, բայց մենք մի անգամ էլ ենք եկել։ Հա։ Այո։ Ես Վաշետը այն բակի առջևն եմ, դա ոչինչ, ես դուրս գանք մի անգամից, դուրս գանք Սայատնովա։ Դե, ես էլ Սայատնովա չի, այնտեղ։ Դե, ես բուբլիկներով շենքն է, բակն է։ Հա, տիկնիկային թատրոնի բակն է կամել, հեն ատ գրաց է տիկնիկային թատրոն։ Ու ես աջ կողմով մենք ուղեղ Սայատնովա ենք դուրս գալի։ Ես մեկը թաղապետարանն է, անկյունային Սայատնովա տերյան։ Հա, այստեղից… Ձախ կողմից Խնկո ապերն է, ենտեղ էլի են կողմը, բա ինչ սիրուն աստեղ, ապսոս արդեն արևը մար գնաց։
Ես ինչ սիրուն է։ Խաղողի գույնի տերևներ են։ Գեղեցկություն։ Ես ինչ ույուտնի նստատեղ են գտել։ Լուսնելու առեցին։ Բայց մեկ է, չի է տենց ոսկեզուծում, չէ՞, ոնց որ արևն է խփում։ Այն էլ վիշետ կան։ Թափանցում է, սաղ չէ, տերևները թափանցում։ Մեր Ռուզանան խորհուրդ տվեց տաղավար ասեմ հայերեն։ Ինչ է։ Վիշետկային։ Որ Ռուզանան, մեր։ Ես Հիթինյուզ էր գրած, այդ ինքը չի։ Հա, ես չեմ եմ նայել, գիտես, կարող է չեմ տեսել։ Դա եղավ, ան այդ։ Սա խույսը կովերեր։ Դե լավ, այդ լրացնում ենք, դու տեսնում ես են ինչ որ, ես չեմ տեսել, ես էլ հակառակը։ Դե այդ որ իրար լրացնում ենք, այդ գիտենք։ Այս այն, ոնց էր գրեսալ Սալվին, կալպա էր, կատակալպա էր, հիշում ես, ես ծառը։ Կատալպա։ Կատալպա։ Թե սխալվում է իրեր։ Հա, կատալպա էր, այդ սերմերը ինչ-որ չկան սրամատել։ Իրը երեխեքը պոկրտել, ինչ տկլոր ծառը, չէ, ճյուղեր են շատ են։ Միջալուց են, մի հատը ես ենքան թռա, որտև գետնին ընդհանրապես չկար, բայց ստեղը լավ էր ինչ-որ։ Լավ էր, բայց ասենք Բիսետկան արդեն հին է, էլի կարելի էր ավելի գեղեցիկ մի բան դնել, չէ։ Բիսետկայի հինն էր լավ։ Չէ, բայց ես Սիրուն այգում պուլպուլակելուն են։ Ինձ թվում է այն խողովակն է քեզ դուր չի գալի, թե չէ Բիսետկին պուլպուլակելուն են, երևի մեկին նվիրված։ Ես էլ դեսնեց բակ ես։ Ես բակը շատ ենք նկարել։ Հա, ես բակը շատ ենք նկարել։ Մի 10 անգամ նկարել ենք։ 10 անգամ նկարել ենք, էլ չենք նկարել։ Ես էլ 11-րդ անգամ ցույց տամ ուղղակի, ու գնացինք վերջապես… Ես արձագանքի պես կրկնում։ Վերջապես Սայատնովա, ստեղ էլ ինչ-որ խմորեղ են, բան են ծախում, դես ինչ սրամի… Նույնիսկ մի հատ սեղան են փոքր դրել։ Մի հոգել կարա նստի ուտի, ույուտնվի… Ինչ ասես կա, բայց լամադրի անունխյա, հոտ դիշիս… Ինչը, հոտ դուկ ա գրած։ Չէ, չէ, լամաջուն կթի, անա այդ են նկարների մեջ, գրածի մեջ չէ։ Ես շուտ գիտեմ… Հա, չէ, գրած ա լամաջուն, հա, հոտ դիշիս երևի նշանակում ա տաք ուտեսներ, օրինակ, հա։ Երևի էլի, սա բուրգերներն ա, նա պիցան ա, բա պիցան հոտ չի։ Ինչ-որ շատ մեզ չի տեսականին ես մի հատ փոքր տեղի համար։ Սա դրած են սիրուն։ Գնացինք, սա ինչ զգացվում ա, որ երկուսս էլ սոված ենք, չէ։ Լավ, լրվեցինք։ Ահա, ես էլ մեր մեքենան, Անայի ջան։ Տոչնի դուս եկանք։ Զգուշը ստեղ, ինչու մեխերը մայթի մեջից։ Այն ծառերը ինչ-որ դուրս եկավ, ինչը չգիտեմ։ Լավ է։ Ինձ ինչ-որ մի ձևի լավ ակուրատնուվի։ Սյուրրեալիստական տեսքի ծառեր են։ Այո, լավ է դա։ Այդ դատարկ քաղաքում այսինքն մերկ ծառեր։ Էլմի, Սիրուն ա։ Տգեղ չի, ես հա, բիլարդը մնացել է, հա, այս մի անգամ ինչ-որ մտա… Ապտիկան էլ մնացել չի։ Հա, ոպտիկայի աղջիկը ինձ աղջիկին բարևեցին, լավ տրամադրության մեջ չէին։ Քեզ հիշեցին, թե ուղակի բարևեցին։ Չէ, ուղակի։ Նորից Սայատնովա, Աբովյանի հետ Խաչմերուկի մոտ, բայց արդեն տենում եք, ժամը 6-ն է, 8-ը։ Տեկվենք Աբովյան, Սայատնովայից,
աչքով չտան, ոնց որ թե քիչ է խցանում դեռ։ Այ բարձրանալուց շատ կլինի, չէ՞։ Հա, մենք առանցուտը լուսացանք, զանգ տվեցինք, ժամը փոխեցինք, 6-ին էինք պայմանավորվել։ Չէ, 6-ից էինք պայմանավորվել։ Չէ, մենք 10 րոպե հիմա պայմանավորվեցինք 6-ից։ Հա՞։ Հա։ Ճիշտ է, 6-ից էինք պայմանավորվել։ Մենք ընդամենը 10 րոպե ասեցինք, պլյուս մինուս կուսանանք։ Հա, հա, ընդամենը դեպի զանգ տվեցինք։ Մեր ռուսական թատրոնը աչից կինո Մոսկվան։ Այստեղ լույս են, այնչոր գործեր են սկսել ոնց որ։ Լուսավոր էր ամեն դեպս։ Հա։ Դե այն անգամ էլ չէ ներս ինչ որ բալկարկայի ձայներ գալիս։ Ու Պուշկինի հետ խաչմերուկ։ Սնորություն է ծաղիկներին վաճառում աջ ու ձախ կողմը։ Մեր տան։ Ձեր կողմ, ձեր մեր սպալնյայի կողքը ու դիմացի մայթը։ Այն վաղ վաճառային ինչ արմար կներ պատահանից կառների կնվիրեի մի անգամ։ Այն ժամանակ։ Այո։ Այս ձախ մայթում կհիշեք հայր Վարսավիրանոց էր ու կողքն է ծաղիկի խանութ էր շատ հետաքրքիր։ Կավա հիշես անա։ Ես Վարսավիրանոցը լավ եմ հիշում, իսկ ծաղիկի խանութը չէ։ Ծաղիկի խանութը ոնց որ մի քիչ ավելի շուտ փագեցին։ Թե հենց ծաղիկի խանութը դարավ Վարսավիրանոց, չեմ հիշում։ Բայց մենք այդ վարիանտը էկզոտիկ խանութ էր, ինչ որ տրոպիկական բաներ էին, հետո մի հատ մեծ ծառ էր, ասես խաղողի նման, թե ասես աճում էր սաղ բանով խանութով մեկ։ Չէ, այդ հաստատ չեմ տեսել, ոչ թե չեմ հիշում։ Հետաքրքիր էր շատ։ Երևի վաղուց է եղել շատ։ Հա, վաղուց էր։ Ասել հասանք Արամի հետ խաչմերուկ։ Ոնց սիլ։ Ինչ է գրած, ինշուրանս, հա։ Գնացինք, չէ։ Կանգնեցինք։ Ինչո՞ւ մի հատ մեքենա ասես թե կա կանգնած։ Հա, ես էլ տեսա։ Հա։ Դա մարդ նստած էր, չէ՞։ Այո։ Թե կանգնած։ Ես այստեղ մողբաղակը վաճառում եմ։ Ին Սայդնվայ անկյունինը փագ էր, դրա համար։ Դունացոր արդեն։ Այո, ավելի շատ են հավաքել, տակն ամենակ մնացել։ Հրապարակը ինչու շատ մութ է, չէ՞, իր ձևի։ Այս մեքենաներն են, չեն տալու մեզ լույս հասնի, այնքան շատ են։ Բայց այստեղ ո՞նց է կառավարվում։ Ոչ մի ձև դժվար չենք, դրա համար բրոկա էր, բրցանք է դժվար տեղից ոն այդ։ Հիմա Վազգեն Սարգսյան փողոցում ենք ծանոմի մեջ ընգնելու և այդպես էլ եղավ։ Այս քանի լույսը մեր նա անցնենք ես հետյոտների տեղից։ Վազգեն Սարգսյան փողոց։ Քաները արդեն ինչ-որ Ունացարի դրամատրություն ունի։ Այո, երևի ներկայացումներ են, էլի նախա։ Հա, սկսել են տոնական, այո։ Այո։ Աչից մուս կոմեդիայի թատրոնն է։ Երևի տեղից են, հա, դուրս եկել։ Հա, երևի։ Նախարարների շենքը։ Ձախից էլ այգին։ 2750 շատրվաններով Շահումյանի անձանը Հա,
Հայաստանը մարզանը, բիզնես կենտրոնը, որի տերը հիմա Ղարաբաղում ուղա պաշտորում։ Են մի քիչ առաջ Best Western, Կոնգրես հոտել։ Ուս տեղի շտեքվենք, ինչ փողոցան այդ, խորենացի, Մարքսի, ճիշտ է, նախկին։ Չեն թողում կանգնել Շարունակ հրապարակում, հիշում ես։ Հիշում եմ։ Ես ինչ ավտոբուսներում ես քանեք էլ կանգնել։ Ինձ էլ ա թվում, սա ռայոններից այլի, որտև… Բայց ինչ-որ ես լուրջ ավտոբուսներ են, տուրիստական բարձր, անայդ։ Ես մեր կուատը մնացածները հետ նույնը մարշրուտկեքից են։ Այնտեղ էլ ահագին մարդ է ելում։ Շատրվանները աշխատում են, չո՞ս տենում։ Չէ, չեն աշխատում։ Չէ։ Ոչ։ Ասել խորենացին, արդեն անց 15 դեռ, գիտես։ Ինչ ուշ հասանք։ Ոտը շատ ճանապարհները Շիրակ հյուրանոցն ենք անցնում, ու Զաքյանի հետ Խաչմերուկ։ 9 վայրկյան դեռ կա, բայց չենք կարող անցնենք։ Անհայտ է իջա, որ շուտ լինի։ Ես էլ պարշի ստեղ-տեղ կգտնեմ կանգնելու։ Զաքյանը կտրեցինք, մի կերպ հասանք Մաշտոց պողոտը։ Մաշտոց պողոտան սովորաբար այդքան խցանումներ չեն լինում, աչքով չտամ։ Լույսը փոխվեց, տեսար։ Մերը սեկցիա է, բայց պետք է գանք զիջենք։ Ոչինչ, արժանի է ժողովուրդը։ Բա ոնց։ Հաջորդ կանգառը Ամիրյան փողոց։ Փողոտա, չէ, փողոտա չի, փողոցը ճիշտ է։ Կատել ես, երևանցիները առանձնապես այդ փողոտա փողոցը չեն օգտագործում։ Հա, հա, բայց պրոսպեկտ են ասում, չէ։ Մինչև հիմա պրոսպեկտ են ասում։ Պրոսպեկտ, ճիշտ է, միակ պրոսպեկտն էր երևի, հա։ Այո։ Չնայած Սայատնովան էլ է, բայց փողոց են ասում, Սայատնովան փողոց։ Սայատնովան ուշ բացեցին, այդ որպես փողոց։ Հա։ Իսկ սա, ես ինչ ծնվել եմ, հիշում եմ, էլ չեմ ասում դրանից առաջ է։ Իսկ հյուսիսային հենց սկզբից անընդհատ ասեցին փողոտա, փողոտա, էլ հյուսիսային փողոց ոչ մեկը չի ասում։ Բայց փողոտա էլ չեն ասում, չէ՞, հենց հյուսիսային ու վերջ։ Ճիշտ է, փողոտա չեն ասում, մենք ենք նկարահանումների ժամանակ ասում։ Աչից Մարգարյան հիվանդանոց, Զախից Սիզնս և այլն, անցկես դարորում էտ։ Ֆրանսիայի հրապարակ հասանք։ Ներխուժեցինք, Եվերկը կա։ Հա, ոնց։ Նվագումա։ Ո, բալյուսա նվագում Եվերկը։ Երեք զանգեց, չէ։ Երեք։ Երեք էր, չէ, խոսացի։ Հա, ճիշտ է, զանգեց, բայց ինչի զանգեց, չէ։ Հեսն ենց հարցրեց ոնց է։ Հա։ Դու էլ ասեցիր, որ չեմ խոստանում, բայց կարող է մոտ գանքում, բայց չկատարեց իր խոստումը։ Դե կարող է, ասեցի, անա, եթե ոստա չոսեցի ես։ Երեք որտեղ եք նկարել։ Հա, նաիրին հիշում եմ, Աբովյանը հիշում եմ։ Ես էլ առավոտը մաշիվում են մանկական խաղահրապարակը նորոգած նկարեցի։ Իսկ սենց չենք իչի Մաշտոցով։ Չէ, իչնենք ենա Գևորգին կմոտենայինք է։ Գնացինք։ Yeah.
Մնաց մի խնդիր Մոսկովյանի վրա կանգնելու տեղ։ Հա, հանդիպելու ենք իմիջալուց մերոնցից, Ավստրալիայից, Սարքիսը և Սալփի։ Սալփի ու Սալվի, այդ կարող է նույն անունն է, մեկը ռուսերեն է, մեկը։ Ես մտածեցի, ոչ, համոզված չեմ։ Հա, չկան կարմիր լույս կար կանգնեցին։ Հա, այդ դրանով էլ Մաշտոց, բայց Մաշտոցը գիտես չէ ոնց է, կամ կարմիրա ու լրիվ բոլոր կարմիրների վրա ենք, կանգնում, կամ էլ որ կանանչա, բոլոր ճանապարհը կանանչա։ Դրանց է։ Այո։ Մասնագետների շենքը աչից գնացինք, բայց որ գնացինք սա խոչմերուկը, Զանիտա։ Ես ինֆարկտ է կարան հասցնում այդ ձայները։ Այդ մոտոցիկլետները, չէ՞։ Հա, ինձ թվաց խփեց մեզ, այդ ինձ ուժեղեր ձայները։ Տեղից պոկվեց էլ այդ րոպեին։ Աբովյան, Մոսկովյանից մենք եկանք, քանի որ Սարքիսն ու Սալպին չեն ուզում նկարվեին, ես հարցրեցի նախորդ։ Հա, ափսոս իհարկե։ Մինչև մտնելը հրաժեշտանք։ Եվս մի լավ մարդկանց հետ կծանոթացնեինք ձեզ։ Այո, դե մարդկա ամանչում, հա։ Մի խուսքով, հասկանալի է ամեն ինչն էլ այս կյանքում, յում-յումը, էլի ծաղիկներ։ Հա, այս ծաղիկներ ինչ շատ են, չէ, որտև տաք եղանակներ են, դրա համար էլի, դրսում շատ են վաճառում։ Դե, լավ մնաք հայր ջան։ Ստեսություն ձեզ։ Այսօր էլ սենց։ Ծաղկեք, բարգավաճեք, առողջ եղեք և մնաք խաղաղությամբ։ Էդ էլ քեզ թողեցի, որ ասես։ Խաղաղ երկինք, խաղաղությամբ մնալը մեզանից է կախված։ Այս երկինքն էլ հենց մեզանից էլ կախված է, մեր նման էակներից։ Հա։ Այո։ Ես ինչ-որ առանձնապես նմանություն չեմ տենում, բայց որ ասում ես։ Դե լավ, մեր տիպի էակներից նման, եթե չես ուզում։ Մեր վերջ։ Ստեսություն նորից։ Arim se vona nice, ah.
Գալցում շատ։ Լիլի ջան, որ խնդրեմ մի հատ չեք նրկանա, ես վիդեոյի տակ որ գրեմ։ Ահա։ Լիլիթ Խաչատրյան։ Ու երգը ինչ երգեր մի հատ լսեիք։ Հարթուի Վարդանյանի մեր սիրելի երգչուհու երգերի ծարի իմ սեր։ Մնա ինձ հետ երևի այդպես, արի իմ սեր։ Շնորհակալություն շատ։ Ձեզ։